Անդրանիկ մասնակցի իմ գործընկեր Անդրանիկը եւ ես Մանեն։ Կարող եք հանգիստ եւ ազատ լինել հարցեր տալու մեջ, մենք միշտ պատրաստ ենք պատասխանել ձեր ցանկացած հարցին, որը մասնագիտական է։ Ցանկանում ենք տեղեկացնել, որ մեր վեբինարը այսօր կլինի ավելի շատ սկսնակների համար, բայց եթե կգտնվեն մասնակիցներ, ովքեր ինչ-որ մակարդակի տիրապետում են մասնագիտությանը, դուք էլ հանգիստ կարող եք ձեր հարցերն ուղղել մեզ, փորձենք ամեն կերպ պատասխանել ձեր հարցերին։ Ցանկանում ենք, որ այսօրվա մեր վեբինարը մի փոքր սկսենք եւ ավելի շատ շարունակենք ինտերակտիվ բնույթ լինի, այսինքն ինտերակտիվ բնույթ կրի։ Եկեք մի փոքր զրուցենք մարքեթինգից եւ հասկանանք առհասարակ ինչ է իրենից ներկայացնում մարքեթինգը եւ ինչ գիտենք վերջինիս մասին։ Ինչ որ մեկը կա, որ կուզի կիսվել մեզ հետ իր կարծիքով, թե ինչ է մարքեթինգը առհասարակ։ Մարքեթինգ կարող եմ ասել։ Հա, իհարկե։ Մարքեթինգի իդունքով ոնց որ ավելի շատ գովազդային ծննդա լինի, որովհետեւ վաճառքը ավելի արագ տեղի ունենա, մարդկանց նաև ինչ որտեղ մանիպուլյացնի, մարքեթինգը բաժանում ենք մի քանի խմբի, որ մարքեթինգ, սուտ ապագա մարքետոլոգիա եւ վերջերս եմ սկսել ուսումնասիրել, այս են բաներն էին, որ ընդհանրացած կարող եմ ասել։ Շատ հաճելի է, շնորհակալություն պատասխանի համար, իրականում դուք իրավացի եք, բարի գալուստ մարքեթինգի ոլորտ, շատ հաճելի ոլորտ եք ընտրել ու շատ զարգացող ոլորտ է, հուսով ենք, որ կշարունակեք զբաղվել մարքեթինգով, ինչ որ ուրիշ մեկը կա, որ կցանկանա կարծիք հայտնել մարքեթինգի մասին, սիրով կլսենք։ Լավ, եթե չկան, շարունակենք, ճիշտ ինչպես նշած Մանեջան այստեղ Տաթևիկը ձեռքը բարձրացրել, Տաթևիկ ջան։ Հա, կներեք, շայի նկատել։ Մարքեթինգը իմ կարծիքով կազմակերպության այն գործառույթն է, որ զբաղվում է հաճախորդների կարիքների բացահայտմամբ եւ ստեղծում է այնպիսի առաջարկներ, որոնք բավարարում են այդ կարիքները, մշտական հաղորդակցության մեջ լինելով կազմակերպությունների հետ։ Իրավացի եք Տաթև ջան, լրիվ պատասխանն արդեն տվեցիք, ինչ որ մեկն ինձ թվում է արդեն անիմաստել կլինի խոսենք այս մասին, մարքեթինգը այնպիսի մի գործընթաց է, որը ստեղծում է, մշակում է եւ օգտատերերին հասցնում է առհասարակ ընկերությունների եւ բրենդերի արժեքավոր առաջարկները։ Առհասարակ մարքեթինգը ծնունդ է առել դեռևս 18-րդ դարի վերջում եւ 19-րդ դարի սկզբում, դեռևս վերածննդի ժամանակներում մարդիկ ուղղակի վաճառում էին ապրանքները, բայց ավելի ուշ, երբ արդեն շուկա մուտք գործեց մրցակցությունը, մարդիկ սկսեցին այլ միջոցներ փնտրել, որպեսզի ապրանքներն ավելի էֆեկտիվ վաճառեն եւ հենց այդ ժամանակ էլ զարգ տվեց մարքեթինգը։ Մարդիկ շուկայում իրենց ձերը պահպանելու եւ ամրապնդելու համար սկսեցին օգտվել մարքեթինգային քայլերից։ Արդեն ավելի վաղ 90-ականներին մարքեթինգը ավելի մեծ արագությամբ սկսեց զարգանալ, երբ ընկերությունները հասկացան, որ կարող են ավելի շատ վաճառք անել եւ ավելի որակյալ ապրանքներ վաճառել։ Եվ կա այսպիսի մի տվյալ, որ դեռևս այն ժամանակներում, երբ որ մարդիկ օգտագործում էին մարքեթինգային քայլեր, ընկերությունները, որոնք օգտագործել են այդ քայլերը, իրենց վաճառքում ունեցել են ավելի քան 49% աճ։ Հիմա առաջին սլայդում մենք ձեր հետ կիսվել ենք, հուսով ենք բոլորիդ մոտ էլ երևում է շատ պարզ, նշված են ընկերություններ, Coca-Cola-ն է, Apple-ն է, Colgate-ն է, Starbucks-ը, Nike-ը, բոլորիս քաջ ծանոթ ապրանքանիշեր են, որոնք թերևս ամենամեծ գումարներն են ծախսում մարքեթինգային գովազդների վրա, մարքեթինգային քայլերի վրա եւ ունենում բավականին մեծ արդյունքներ։ Ինձ թվում է բոլորի մոտ էլ հարց կառաջանա, արդյոք մարքեթինգը օգնում է վաճառքների աճին եւ ինչպես կարող է անդրադառնալ առհասարակ մարքեթինգը վաճառքը բարելավելու համար։ Մի շատ հետաքրքիր օրինակ ենք ուզում ես ու իմ գործընկերը ձեզ ներկայացնել, որը տեղի է ունեցել տարիներ առաջ Snickers ընկերության կողմից։ Այստեղ սլայդի աջ անկյունում կտեսնեք Snickers-ի շատ հայտնի լոգոն եւ կտեսնեք, որ Snickers-ի միջուկը ոչ թե Snickers-ի միջուկ է, այլ Bounty-ի միջուկ։ Թերևս 10 տարի Snickers-ը մի կարգախոս է ունեցել եւ մինչեւ հիմա էլ իր գովազդներում հիմնականում միշտ այդ կարգախոսով է հանդես գալիս, ինչ որ մեկը կհիշի Snickers-ի կարգախոսը։ Մի հապաղի Snickers-իր։ Մոտավորապես, բայց չէ։ Չգիտեմ, Snickers-ից չէ։ Չէ, մի հատ էլ կար, մի հատ ուրիշը կար։ Շատ երկար տարիներ։ Ես Snickers-ին չեմ հիշում, ես KitKat-ին եմ հիշում։
stop վայելի կիտկատներ, թե Twix-ներ, no։ Չէ, չէ, Ես էլ չեմ հիշում, բայց Snickers-ը մի հատ շատ հայտնի սլոգան ուներ, կարգախոս ուներ, որը ասում էր դու չես, երբ քաղցած ես, ինձ թվում է բոլորն էլ կհիշեն այդ գովազդը։ Օրերից մի օր Snickers ընկերության մարքեթինգային ամբողջ մասնաճյուղը որոշում է մի շատ հետաքրքիր պրանք խաղալ իր օգտատերերի գլխին, այսպես ասած, եւ մի այսպիսի գովազդ է հայտնվում, երբ մարդիկ գնում են Snickers-ն առնում, բացում են Snickers-ը, ուտում են ու հասկանում են, որ միջուկը ոչ թե Snickers-ի միջուկ է, այլ Bounty-ի միջուկ է։ Ու բոլորը խառնված ամբողջ ինտերնետային, չգիտեմ, ցանցը ողողում են նորություններով, որ Snickers ընկերությունը սխալվել է եւ իր բրենդի միջուկի փոխարեն դրել է Bounty-ի միջուկը։ Երկու օր այս գովազդը շարունակ պտտվում է առհասարակ մարդկանց մեջ ու երկու օր անց որոշում է Snickers ընկերությունը, որ պետքա պատասխան տա, թե ինչի է այդպես եղել, եւ ընկերությունը մի շատ հետաքրքիր կարգախոսով է հայտնվում առհասարակ իր օգտատերերի մոտ, ասում է մենք չենք, երբ քաղցած ենք։ Այսինքն Snickers ընկերությունը մարքեթինգային այս քայլով փորձում էր հասկանալ, թե առհասարակ օգտատերերը կնկատեն, թե չեն նկատի փոփոխությունը եւ ոնց կազդի վաճառքի վրա իրենց գովազդը, ասեմ, որ գովազդից հետո երկու անգամ Snickers ընկերության վաճառքի աճը բարձրացել է։ Նկատում ենք, որ բավականին մարքեթինգային քայլերը բավականին խելացի արված ընկերությունների կողմից բավականին մեծ վաճառք կարող են ապահովել։ Անցնենք մի փոքր ավելի digital marketing ճյուղին, ավելի ուշ արդեն 90-ականներին տեխնոլոգիայի զարգացմանը զուգընթաց զարգանում է նաև digital marketing-ը, online marketing-ի ճյուղը։ Ընկերությունները իրենց ապրանքները եւ մատուցված ծառայություններն արդեն սկսում են ներկայացնել on-line հարթակներում։ Իհարկե սկզբում մրցակցությունը այնպես չէ, որ շատ մեծ է լինում, ուղղակի վեբսայթերով են բավարարվում մարդիկ, բայց հետո երբ որ արդեն տեխնոլոգիան զարգանում է, մարդիկ արդեն սկսում են օգտվել ինտերնետից, ավելի են շատանում վեբսայթերը ու վեբ կայքերի ուղղակի լինելը արդեն ինտերնետում բավարար չէր, որպեսզի հայտնի լինեն եւ մեծ վաճառք ունենային։ Դրա համար էլ արդեն օգնության է գալիս մարքեթինգային շատ այլ ճյուղեր, որոնցից մեկը եւ ամենակարևորը մեր SEO-ն է, ինչի մասին որ որոնման համակարգի օպտիմալացումը, որի մասին էլ ես ու իմ գործընկերը այսօր ցանկանում ենք խոսել ձեզ հետ։ Նորից բարև բոլորին, մինչև անցնենք մեր բուն թեմային, մինչև անցնենք SEO-ին եւ մեր որոնման համակարգերին, կուզեմ ձեր ուշադրությունը մղել հետեւյալ սլայդին։ Այս սլայդի վրա ներկապահին դուք տեսնում եք այն բոլոր կարևոր արտահայտությունները եւ բոլոր կարևոր խոսքերը, որոնք ձեզ պետք է գալու SEO-ին տիրապետելու համար կամ առհասարակ SEO-ով հետաքրքրվելու համար։ Միանգամից կուզենամ շեշտեմ շատ մի կարևոր բան։ Ինչպես դուք մեր սլայդում ներկապահին տեսնում եք, բոլոր այս արտահայտությունները եւ բառերը, ինչպես նաեւ հետագայում մեր սլայդերը ոնց որ կտեսնեք, անգլերեն լեզվով են։ Ինչու ենք մենք սա արել եւ որովհետեւ հիմնական գիտելիքի բազան, որը գտնվում է ինտերնետում առհասարակ, հիմնական ինֆորմացիան հենց տրվում է անգլերեն լեզվով։ Ու առհասարակ ասեմ, եթե դուք ուզենալու եք հետագայում խորանալ SEO մասնագետ դառնաք, SEO-ի ուղղությամբ ուզենաք խորանալ կամ առհասարակ digital ուրիշ մի մարքեթինգի ճյուղավորումով խորանաք, շատ եւ շատ խորհուրդ է տրվում, որ դուք անգլերեն լեզու սովորեք։ Իրականում շատ թույն անգլերեն լեզվի իմացություն պետք չի գալու ձեզնից։ Ընդհանրապես հարկավոր է, որ դուք կարողանաք կարդաք ու ընկալեք այն ամբողջ ինֆորմացիան, որը կլինի համացանցում, ցանկացած տեղ։ Դա կլինի, եթե դուք ինչ-որ մի նյութ կարդաք, որը ձեզ կոնկրետ մի բան է սովորացնում, թե դա կլինի դուք on-line կուրսեր եք նայում, ենթադրենք, ու եթե դուք կարդալիս եւ լսելիս այդ ամեն ինչը հասկանաք եւ ընկալեք, դա ձեզ լրիվ հերիք կլինի։ Հիմա մեկ անգամ եւս խնդրում եմ նայեք այս բոլոր բառերին, մենք հիմա մանրամասն չենք անդրադառնա, թե ամեն ինչը ինչ է նշանակում, այսօրվա վեբինարի ընթացքում մենք շատերի մասին կխոսանք, կմանրամասնենք եւ արդեն կասենք ձեզ, ու միանգամայն եւս ես էլ նշեմ, որ եթե հարցեր ունենաք, ընթացքում հանգիստ կարող եք տալ։ Հիմա կուզենամ անդրադառնամ արդեն առհասարակ որոնման համակարգերին, հասկանանք, թե ինչ է որոնման համակարգը իրանից ներկայացնում ու ոնց են իրանք աշխատում։ Ուրեմն որոնման համակարգերը, որպես օրինակ Google-ը, Yandex-ը, Bing-ը,
Մեր համար մենք բոլորս է գիտենք, որ իրանք մի կայք են, որտեղ մենք մտնում ենք եւ ինչ որ հարց ենք գնում եւ ստանում ենք դրա պատասխանը։ Օրինակի համար, եթե դուք, չգիտեմ, ձեր մեջ կամ ավտովոր հետաքրքրված է խաղերով, հա, դուք կարող եք մտնել ու գրել ինչպես կարող եմ քաշել PUBG խաղը իմ համակարգչի համար, նույնը հայերենով կլինի, ռուսերենով, անգլերենով։ Ու կստանաք որոշ հղումներ, կստանաք որոշ պատասխաններ ձեր հարցերին, որոնք որ ձեզ կօգնի արդեն կաջակցի։ Կամ միգուցե դուք ինչ որ ֆիլմ եք ուզում դիտեք։ Հայերը շատ հաճախ գրում են անունը եւ ռուսերենով փոխը գրում են смотреть online։ Ինչ որ մի ֆիլմը։ Ու նույն ձև որոնման համակարգը ձեզ կբերի մի քանի տարբերակ, մի քանի լինկեր, որոնցից յուրաքանչյուրի վրա սեղմելով դուք կմտնեք եւ հավանաբար կտեսնեք այդ ֆիլմը, որը որ դուք ուզում եք նայեք։ Այսպիսով ստացվում է, որ ցանկացած որոնման համակարգ փորձում է ձեզ օգնել հնարավորինս չափ արդյունավետ կերպով։ Ու որոնման համակարգերին ձեռք է տալիս, որպեսզի իրանք ձեզ աջակցեն ձեր ցանկացած հարցերի դեպքում ու ձեզ բերեն այնպիսի պատասխաններ, լինքեր եւ արդյունքներ, որոնք կօգնեն ձեզ։ Սրա միջոցով դուք գոհ կմնաք այդ որոնման համակարգից եւ ելի կմտնեք, ելի կօգտագործեք։ Ես ճիշտ է վստահորեն կարող եմ ասել, որ աշխարհում շատերը, ինչպես նաեւ վստահ եմ ձեր մեջ, հիմնականում միշտ Google են օգտագործում, բայց վստահ եղեք, որ նույնիսկ Google-ի համար դեռ մրցակցություն կա ու նույնիսկ Google-ը, եթե նույնիսկ նա չի նայում իր մրցակցությանը, Google-ը անընդհատ փորձում է բարելավել իր որոնման համակարգը, որպեսզի այն ավելի էֆեկտիվ լինի ու իր բոլոր օգտագործողների համար ավելի հարմար եւ լավ լինի։ Հիմա եթե այս ամեն ինչը ամփոփեմ, կասեմ այսպես, որ երբ որ դուք հարց եք տալիս որոնման համակարգին, ինքը իր ալգորիթմների միջոցով ձեզ առաջարկում է ամենաճիշտ, ամենաօգտակար, ամենահամապատասխան արդյունքները ու այն ցանկացած կայքերը, որոնք ձեզ կօգնեն։ Ինչպես նաև մի շատ կարևոր կետ է պետք մատնանշել, որ ոնց որ արդեն ասացի, Google-ը եւ այլ որոնման համակարգերը անընդհատ աշխատում են իրենց ալգորիթմների վրա։ Նրանք անընդհատ փոփոխությունների են ենթարկվում, անընդհատ բարելավում են եւ անընդհատ լավացում են։ Ինչ եմ ես մատնանշում, որովհետեւ SEO-ի դեպքում սա շատ կարևոր կետ է, որին մենք հետո կանդրադառնանք։ Նախ ուզում ենք հասկանալ ինչ որ հարցեր ունեք կապված որոնման համակարգի հետ, հասկանում ենք, որ մի քիչ տերմինոլոգիան կարող է օրինակ չհասկանաք, դուք հանգիստ կարող եք հարցեր տալ, եթե ինչ որ հարցեր ունեք, տվեք պատասխանենք, եթե չէ, անցնենք առաջ։ Այստեղ նույնիսկ սլայդում վերևի նշված կարող եք տեսնել, որ որոնում են ինչ որ բան Google-ում, ու Google-ի բոտերը արդեն արդյունքները հանելով տալիս են ձեզ top 10 առաջին էջում գտնվող արդյունքները, որոնք ձեր հարցի պատասխան կամ խնդրի լուծում կարող են լինել։ Ամեն ինչ շատ պարզ էր։ Կարող եմ մի հարց տալ։ Իհարկե։ Երբ որ Google-ում կամ ցանկացած այլ մեկ որոնման համակարգում որոնում ենք ինչ-որ բան, սկզբից միշտ գրում է HTTP կամ HTTPS։ Այդ ինչի համար է։ Տեսեք, առհասարակ շնորհակալություն հարցի համար, նախ տեսեք, Google-ն իր մեջ կարևորում է, երբ որ վեբկայքերը ձեզ առաջարկում է ձեր որոնման արդյունքում, Google-ը իր համար կարևոր հատկանիշներ ունի վեբկայքերն առանձնացնելու համար, HTTP եւ HTTPS-ը մի փոքր ավելի Այդպես հասցեն իրան։ Ինչպես։ Չէ։ Այդ իրանց հասցեն չի։ Չէ, HTTP-ն եւ HTTPS-ը հիմա բացատրեմ, մի փոքր ավելի տեխնիկական SEO-ին է վերաբերում, security հասկացողություն գոյություն ունի, երբ վեբկայքն ավելի վստահելի է լինում Google-ի կողմից, HTTP-ն եւ HTTPS-ը հիմնականում դրանով են տարբերակվում, այսինքն HTTP-ն այն վեբկայքերն են, որոնք այդքան էլ secure չեն Google-ի կողմից, իսկ HTTPS-ը, որ ամբողջովին պաշտպանված վեբկայք կա, որը այդքան էլ վիրուս չունի իր մեջ եւ ձեզ առաջարկում է ամենամաքուր ինֆորմացիան։ Դա Google-ի բոտերի աշխատանքի ձևնայից սարդիկների աշխատանքը, որոնք որ աշխատում են ձեր համար ամենամաքուր ու ամենալավ ինֆորմացիան են գեներացնում։ Պատասխանը հասկանալի է։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն հարցի համար։ Անցնենք առաջ, եթե այլ հարցեր չկան։ Անցնենք։ Հասկանանք մի փոքր, թե ինչ է իրենից ներկայացնում առհասարակ SEO-ն եւ ինչպես այն անդրադառնում որոնման համակարգի արդյունքների վրա։
Ձևակերպենք այսպես, որ SEO-ն մի միջոց է, որը ստիպում է, որը համոզում է որոնման համակարգին, այս դեպքում կարող է հանդիսանալ մեր Google-ը իր վեբկայքի բովանդակությունը օգտատերերին որպես լավագույնը առաջարկ եւ լուծում որպես լավագույնը ներկայացնել։ Հենց նոր ձեր հարցին պատասխանելով դա ասացինք, երբ որ դուք ինչ-որ բան եք որոնում եւ ձեզ բերում է առաջինը ինչ-որ վեբկայք, հավատացեք, որ Google-ի բոտերը, երբ որ այդ ամեն ինչն ուսումնասիրել են, ձեզ համար լավագույն եւ ամենապաշտպանված բանն են առաջարկում։ Որպեսզի ավելի խորը հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում, ձևակերպենք այսպես, պատկերացնենք, որ համացանցը, ինտերնետը մի ամբողջ համաշխարհային ցանց է, որը նման է մի սարդոստայնի, իսկ բոտերը, որոնք որ նշեցի, իրենք սարդեր են, որոնք հղումների միջոցով, URL-ների միջոցով edge-ից edge են թռնում, ճամփորդում, եւ երբ բոտերը ստանում են ինֆորմացիան, ամբողջ ինֆորմացիան ձեր վեբկայքում գտնվող, իրենք սկսում են այդ ամեն ինչը ինդեքսավորման գործընթացի տանել դեպի Այդ ամենից հետո Անդրանիկը ինչպես նշել էր նախորդում, որ որոնման համակարգի ալգորիթմների մասին, ալգորիթմները Google-ի բոտերի ինդեքսավորում միանգամից չեն ինդեքսավորում, իրենք այդ ինդեքսները չափում են, հասկանում են ինչն է կարևոր, հաշվի են առնում շատ գործոններ, առհասարակ որ edge-ը պետք է հայտնվի որոնման համակարգի արդյունքում, երբ օգտատերը ինչ-որ հարց է մուտքագրում, այսինքն ինքնին Google-ի բոտը, Google-ի Spider-ը այնպես չի, որ քիչ աշխատանք է տանում, դա տևում է վայրկյաններ, բայց այդ ամեն ինչը շատ խորը եւ շատ մանրակրկիտ ուսումնասիրության արդյունքում է լինում։ Միանգամից ձեզ ոչ մի ինֆորմացիա չի հասնում, այսինքն ֆիլտրված եւ ամեն ինչն արդեն հասկանալի ձևով է ձեզ հասնում։ Հիմա ձեզ մի օրինակ ցույց կտանք ավելի པարզ լինելու համար։ Մենք կարող ենք շատ հասկանալի մի հատ keyword-ով փորձել, բանալի բառով փորձել, բոլորս էլ միշտ առնչվում ենք ինչ-որ խնդրի հետ, երբ ուզում ենք հեռախոս գնել օրինակ, ու ցանկանում ենք հասկանալ, թե որն է լավագույն հեռախոսը, որ հիմա ամբողջ աշխարհը գրավել է, եւ կարող ենք ուղղակի այստեղ որոնել which is the best smartphone to use to buy Եվ որոնման համակարգը մեզ բերում է which is the best smartphone առհասարակ եւ որոնման համակարգը մեզ բերում է տեսեք URL-ներ, կայքեր, որոնք որ Google-ը իր առաջին top 10-յակում ներառել է։ Այսինքն Google-ի բոտը ժամանակին Spider-ը ժամանակին մտել է edge-եր, հասկացել է թե ինչ բովանդակություն ունեն edge-երը, առհասարակ ինչքանով է կարևոր, ինչքան ապահով ինֆորմացիա է ձեզ տալիս եւ ինչքանով կլուծի ձեր հարցի պատասխանը, ուզես առաջարկում է ամենալավ տարբերակները ու ամենաապահով տարբերակները, որպեսզի դուք ինֆորմացիան կարդալով ուրիշ ոչ մի անհասկանալի հարց չունենաք, միանգամից գնաք ու առնեք օրինակ iPhone։ Բայց պետք է հիշենք նաև, որ այս ամենը մեկ անգամյա գործընթաց չի, այսինքն մեկ անգամ չի, որ Google-ը մտնում է, Google-ի բոտերը մտնում են ձեր վեբկայք, ուսումնասիրում են այդ ամեն ինչը ու վերջ, էլ ոչ մի բան չեն անում, այսինքն այսքանով չի ավարտվում։ Այն հաճախակի եւ շարունակական բնույթ պետք է կրի, քանի որ մեր վեբկայքը ուսումնասիրելուց հետո, ինդեքսավորելուց հետո Google-ի բոտերը շատ մեծ ուշադրություն են դարձնում արդեն մեր վեբկայքում առկա edge-երի օպտիմալացման վրա։ Սա նշանակում է, որ մեր վեբկայքում գտնվող ինֆորմացիան միշտ պետք է թարմ լինի, մենք պետք է հասկանանք շուկայում առհասարակ ինչն է ակտուալ, ինչը ակտուալ չի, կա արդյոք ինչ-որ բան, որ պետք է ավելացնենք, կա ինչ-որ բան, որ օրինակ մեր մրցակիցներն ունեն շուկայում, իսկ մենք չունենք եւ պետք է դա մեր edge-ում դնենք, որ շատ կարեւոր է։ Ինչ-որ բանալի բառեր կան, որ մեր կոնտենտով, որ մեր բովանդակությունում մենք պետք է ներառենք, որոնք նախկինում չենք ունեցել ու շուկայում արդիական են այդ ամեն ինչը, պետք է կարողանանք հասկանալ, որ մենք SEO-ի շրջանակներում այդքանով չի ավարտվում, մենք պետք է կարողանանք ստանալ հղումներ այլ լավ վեբկայքերից դեպի մեր վեբկայք, որը մեր վեբկայքի հավանականությունը շատ դառնա, որ Google-ը հենց մեր վեբկայքը կասի, ինչի հենց մեզ ընտրեն իրանք, ինչի հենց մեր նորությունները կարդան, այդ ամեն ինչը շատ կարևոր է։ Եթե ինչ-որ հարցեր ունեք, խնդրում եմ տվեք։ Ամեն ինչ պարզ է, SEO-ի հետ կապված ոչ մի հարց չունենք։ Ես հարցեր չունեմ։ Շատ հաճելի է, ուրեմն ամեն ինչ լավ հասկացել եք։ Լավ, եթե ինչ-որ հարցեր չկան, եկեք առաջ անցնենք այդ դեպքում, բայց ցանկացած ժամանակ դուք կարող եք հետ վերադառնալ ու հարցնել, խնդիր չկա։ Լավ։
Շատ լավ, եկեք անցնենք առաջ ու ինչպես մենք տեսանք, Մանեն արդեն ներկայացրեց ընդհանուր ինչ է իրանից SEO-ն ներկայացնում եւ ինչպես է SEO-ն հիմնականում աշխատում, ես հիմա կփորձեմ ձեզ ներկայացնել եւ բացատրել ինչով է SEO-ն կարեւոր եւ ինչով է նա կարեւորվում առհասարակ։ Ամենակարևոր բանը հետեւյալն է, որ SEO-ի միջոցով դուք կարող եք անվճար օրգանիկ տրաֆիկ բերել ձեր կայք։ Նաև SEO-ի միջոցով դուք կարող եք վստահ լինել, որ ճիշտ մարդկանց եք դուք բերելու ձեր կայք, այսինքն դուք ֆիլտրում եք այն բոլոր մարդկանց, ում որ հետաքրքիր կլինի ձեր կայքը, ձեր կոնտենտը, իր ընդհանուր բովանդակությունը։ Այլ կերպ ասած, դուք ձեր թիրախային լսարանին եք բերում, ինչը որ միանշանակ օգուտ կլինի ցանկացած տեսակի կայքի։ Նաև կարող է լինել այնպես, որ դուք հետաքրքրեք այն մարդկանց, որ կարող է հետաքրքրի, ով որ չի լսել նախկինում ձեր կայքի մասին։ Միգուցե դուք ինչ-որ սերվիս կամ ապրանք եք փորձում վաճառել, հա, եւ ինչ-որ այդ սերվիսը կամ ապրանքը ինչ-որ մի մարդու խնդիր է լուծում։ Մարդը չգիտի ձեր կայքի մասին եւ այդ լուծումը, որ դուք եք առաջարկում, նա փնտրելիս գտնում է ձեր կայքը եւ հետեւաբար դառնում է ձեր հաճախորդը։ Դա SEO-ի եւ դրանով է SEO-ն կարեւորվում, որ այս կերպ դուք անվճար այդ հաճախորդին կարողանում եք ուղղորդել դեպի ձեր կայք։ Ու ինչպես որ նոր նշեցի, արդեն կախված թե ինչ տեսակի կայք եք դուք փորձում, ինչ տեսակի կայքի վրա եք դուք SEO անում, հետեւաբար դուք կարող եք օպտիմալացնել ձեր վեբսայթը, հաշվի առնելով ձեր օգտատերերին։ Օգտատեր ասելով, ի նկատի ունեմ, եթե անգլերենով ասեմ, ի նկատի ունեմ user-ներին։ Հետևաբար ստացվում է, որ դուք ձեր կայքը ընդհանուր առմամբ օպտիմալացնում եք user-ների համար, որոնք որոնման համակարգերի միջոցով գտնում են ձեզ։ Իդեպ ասեմ, որ այս ամենը ակտուալ է ցանկացած պլատֆորմայի համար, այսինքն սա մենակ չի վերաբերվում համակարգիչներին, նոթբուքներին, հա, այս նույնը նաև արդի է հեռախոսների համար, պլանշետների համար, ցանկացած տեսակի տեխնիկայի համար, կոպիտ ասած, որտեղով որ դուք կարաք Google-ը բացեք ու ինչ-որ մի բան մանրեք։ Նաև շատ կարևոր կլինի նշելը, որ SEO-ի դերը ավելի կարևոր է դառնել այս վերջերս ու ավելի արժեքավոր է դառնել, որովհետև կազմակերպությունները սկսել են տեսնել երկարատև արդյունքները ու մենք կարծում ենք, որ ժամանակի ընթացքում SEO-ն շատ ավելի կարևոր ու շատ ավելի արժեքավոր դեր կզբաղեցնի առհասարակ digital marketing-ի մեջ, ինչի որ գնալով ավելի ու ավելի կազմակերպություններ են սկսում SEO-ի միջոցով իմ նկարագրած օրինակով հաճախորդներ գրավել։ Շատ ճիշտ է, մեզ նոր մասնագետներ են պետք։ Հիմա ես ձեզ օրինակի վրա կբերեմ, օրինակի վրա ցույց կտամ, թե ինչպիսի տեսք ունի հիմնականում որոնման համակարգի արդյունքի էջը։ Բնականաբար դուք ծանոթ եք այս էջին, որովհետև ցանկացած ինքներդ էլ արդեն հասկացաք, որ ցանկացած բան Google-ում անգալու դեպքում դուք ավտոմատ տեսնում եք այս էջը։ Ու հիմա նկատեք, որ ձախից Google-ի որոնման արդյունքի էջն է, իսկ աչից Bing-ին է։ Իդեպ մի բան էլ նշեմ, այս էջը անգլերենով են առաջին, չէ, կներեք, են երկրորդ սլայդի մեջ են կարևոր բառերից, որ խոսում էինք, SERP-ը։ Այսինքն SERP-ը իրանից ինչ է նշանակում։ SERP-ը անգլերենով բացվում է որպես Search Engine Results Page, հայերենով արդեն ոնց որ ասացի, որոնման համակարգի արդյունքների էջը։ Դրա համար դա բառերից մեկն է այն սլայդում, որը որ կար, որը կարևոր կլինի ու օգտակար կլինի, որ դուք հիշեք։ Տեսեք, հիմնական բանը, որ դուք կնկատեք, այն, որ արդյունքները բաժանված են երկու մասի, երկու տեղներ, համ Google-ում, համ Bing-ում։ Ինչն է տարբերությունը։ Առաջինը paid-ը, երկրորդը organic SEO free։ Ուրեմն paid-ը դա վճարովի հղումներ են, վճարովի լինքեր են։ Ու ինքը իրանից հիմնականում ներկայացնում է հետևյալը, որ ցանկացած կազմակերպություն, որը որ տեղադրում է այս լինքերը, առաջին կամ երկրորդ տեղերում, վճարում է X գումար Google-ին ամեն անգամ, երբ որ ինչ-որ մեկը այս հղումով գնում է իրենց կայք։ Ասեմ, որ եթե կուզենաք այս paid-ի մասին ավելի շատ սովորել, կարող եք այցելել eWorld Kids-ի YouTube-ի էջը,
Եվ այնտեղ կտեսնենք մի վիդեո, որը որ հենց խորացված է PPC-ի հետ կապված մեր գոլեգաները նախկինում մի անգամ վեբինար արդեն անցկացրել են։ Այսինքն եւ եթե ձեզ հետաքրքրի նաեւ վճարային արդյունքները, ինչ է իրանից ներկայացնում PPC-ն ու նախնական ոնց որ նկարագրություն, կարող եք գնալ այդ վիդեոն տեսնել։ Հիմա տեսեք, կարևոր կետերից մի բան էլ կա, այն է, որ այս սլակներով ոնց որ տեսեք, Google-ն էլ, Bing-ն էլ մատնանշում է, որ այս առաջի երկու հղումները դրանք վճարովի հղումներ են։ Եթե տեսնեք add նշանը կա Google-ում, որը ավելի լավ վերում, Bing-ում մի քիչ ինքը ավելի թաքնված ու թաքուն տեսք ունի, բայց եթե ուշադիր նայեք, էլի կտեսնեք։ Այսպես Google-ը ոնց որ ձեզ նախորդ տեղեկացնում է, որ այս լինքը այստեղ հայտնվել է ինչի, որովհետև ինչ-որ մեկը վճարել է դրա համար։ Իսկ SEO-ի դեպքում մենք դա չենք անում։ Ու սենց ասեմ, շատ մարդիկ տարբերություն չեն դնում իրականում եւ չեն էլ նկատում, որ այս երկու տարբեր տեսակի հղումների մեջ ինչ-որ մի տարբերություն կա։ Ես անձամբ եթե իմ փորձով կիսվեմ, ես աշխատում եմ հիմնականում օգտվել մենակ օրգանիկ արդյունքներից։ Դա առհասարակ կապված չի նրա հետ, որ ես SEO-ի մասնագետ եմ, չէ։ Հիմնական պատճառը իմ համար դա նա է, որ ես կարծում եմ, որ օրգանիկ պատասխաններով, օրգանիկ հղումներով գնալու դեպքում ես ավելի ճշգրիտ ու ավելի ապահով ինֆորմացիա կստանամ, քան թե սեղմելով այդ գովազդների վրա։ Բայց սա չի նշանակում, որ դուք պետք է գովազդներից հեռու մնաք, ինձ սխալ մի հասկացեք, սա չի շատ դեպքերում ձեզ կարա շատ ավելի լավ օգնի նաև վճարովի հղումները։ Ու ասեմ մի դեպք կարող է շատ դեպքերում դուք իրականում չտեսնեք էլ վճարովի հղումներ։ Ես կարծում եմ նույնիսկ հիմնականում Հայաստանում ինչ-որ մի բան ընտրելից վճարովի հղումներ շատ չեն հայտնվում։ Այնպես որ դուք արդեն հուսով եմ սրանից հետո բան կանեք, ուշադիր կնկատեք։ Նաև ասենք, որ տարբերվում են լոկացիաները, առհասարակ շրջանային տարբերություններ կա, երբ որ դուք փնտրում եք Հայաստանում եւ երբ որ Հայաստանից եւ երբ որ դուք փնտրում եք մեկ այլ երկրից, արդյունքները սրբերի կարող է տարբեր լինեն։ Թող դա ձեզ ընդհանրապես հանգարի ինչ-որ բան փնտրելիս կամ որոնելիս։ Եկեք մի փոքր նաև խոսենք բանալի բառերից, թե առհասարակ մարդիկ ինչ են փնտրում եւ առհասարակ ոնց է առհասարակ Google-ը առանձնացնում բանալի բառերը եւ ոնց է տալիս ճիշտ պատասխան, ոնց է աշխատում այդ ամեն ինչը։ SEO keyword-երը կամ բանալի բառերը օգտատերերի կողմից հիմնական օգտագործվող բառերն են, որոնք օգնում են ձեզ ինչ-որ բան փնտրելիս։ Նախորդ օրինակում ցույց տվեցի which is the best smartphone to choose։ Դա ինչ-որ կարգի keyword է հանդիսանում, որը SEO մասնագետները իրենց հերթին կիրառում են իրենց content-ում, իրենց բովանդակությունում վեբկայքը ավելի օպտիմալացնելու համար։ Ես ձեզ հիմա մի սլայդ ցույց կտամ։ Այստեղ կարող եք տեսնել մեր SERP-ը, մեր Google-ը եւ վերևում search-ի մեջ, որոնման համակարգի մեջ կարող եք տեսնել mobile signal boosters-ը։ Պետք է նշեմ, որ սա մեր վեբկայքն է, մեր առաջխաղացումներից է, այսինքն մենք կարողացել ենք այնպես անել, որ մեր վեբկայքի բանալի բառերը առաջին հորիզոնականներում օրգանիկով գնահատվեն Google-ի կողմից, առաջին շարքերում լինեն, ինչու ոչ առաջին շարքերում, այլ առաջին տեղում լինեն։ Mobile signal booster-ով մենք կտեսնեք այստեղ էլ, որ առաջին հորիզոնականում ենք օրգանիկի դեպքում։ Այս երկու հղումները թող ձեզ չխանգարեն, ինչպես Անդրանիկը նշեց նախկինում, իրենք ads-եր են, իրենք PPC-ի կողմից օգտագործվող հղումներն են։ Ուղղակի այստեղ ռուսերենով կտեսնեք, նաև ռուսական վեբկայքում, ինչպես ինը Yandex-ը, ad-երը ցույց է տալիս, նորից նշում է, ռեկլամա է ցույց տալիս, տարբերություն չկա։ Ինչպես ենք մենք առհասարակ որոնում բանալի բառերը եւ ինչին ենք ուշադրություն դարձնում։ Հիմա ձեզ ցույց կտանք մի գործիք։ Սա մի գործիք է, որն օգնում է առհասարակ շատ բաներում է օգնում SEO-ի մեջ, սակայն առաջնահերթ օգնում է մեզ բանալի բառեր փնտրելու եւ գտնելու մեջ։ Այստեղ նորից մեր վեբկայքերից հենց առաջինը, որը որ սլայդում էր նշված, դա ցույց կտանք։ Ես ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել keyword-երի վրա, որոնք բանալի բառերի վրա, որոնք որ բավականին մեծ ծավալ ունեն որոնման եւ բավականին մեծ դժվարությամբ
դժվարություն են իրենցից ներկայացնում առաջին շարքում գտնվելը, բայց դա մեզ չի կանգնեցրել եւ մենք այստեղ կարող եք տեսնել position-ներն են, որոնք որ առաջին հորիզոնականը նշանակում, այստեղ մի քիչ որ աճ կա, traffic-ի կողքը տրված է։ Keyword-երը բանալի բառերը կողքերն են, mobile signal boosters, mobile phone boosters UK, keyword-երը կարող են տարբեր լինել։ Մարդիկ, այսինքն, մի բան երբ որ մարդկանց պետք է լինում որոնել, մարդիկ որոնում են հենց այդպես։ Կարող է դա նախատեսություն լինի, կարող է ինչ-որ կարճ բառ լինի, այդ ամեն ինչը համարվում է բանալի բառեր, որոնք որ մենք էլ օգտագործում ենք արդեն հետագայում rank լինելու համար։ Եվ սիրով ուզում ենք նշել, որ մեր վեբկայքերից ոչ մենակ հետևյալ վեբկայքն է, որ առաջին հորիզոնականներում է գնահատվում Google-ի կողմից, այլ շատ ուրիշ վեբկայքեր ունենք, որոնք որ առաջին հորիզոնականում են գտնվում։ Նշենք, որ keyword-եր ընտրելու շրջանակներում պետք է մեծ ուշադրություն դարձնենք որոնման ծավալը, որը volume-ն է մեզ մոտ, ինչքան բարձր է լինում volume-ը, այդքան ավելի դժվար է լինում Google-ի կողմից rank լինելը, այսինքն մրցակցությունն ավելի շատ է լինում, եւ այդ keyword-ով rank լինելը մի փոքր ավելի է բարդացնում մեր ուղին, բայց օգտվելով եւ ճիշտ ամեն ինչ ընտրելով, որպեսզի ամեն ինչ տեղում լինի, բովանդակություն, content, keyword-եր, այդ ամեն ինչը եթե մենք տեղում պահենք եւ մեր վեբկայքը նորմալ օպտիմալացնենք SEO-ի միջոցով, մենք կհայտնվենք Google-ի առաջին հորիզոնականներում եւ յուրաքանչյուր մարտով բանալի բառերով փորձի գտնել իրենց հարցին լուծում, միանգամից մեր վեբկայքերը կառաջարկի որպես ամենաապահով եւ որպես ամենաճիշտ ինֆորմացիայով վեբկայքեր։ Ինչ որ հարցեր ունեք կապված keyword-երի հետ։ Չէ, ամեն ինչ հասկանալի էր։ Հաճելի է։ Շատ լավ, եթե հարցեր չկան, անցնենք առաջ, ինչպես նորմալ են խոսած keyword-երի եւ իրենց կարեւորության մասին, ես հիմա կանդրադառնամ առհասարակ content-ի թեմայով, ինչը ինքը կարևոր SEO-ի մեջ։ Ու միանգամից կարող եմ ասեմ, որ SEO-ի համար շատ եւ շատ կարեւոր է ունենալ լավ content ձեր կայքի մեջ։ Ուրեմն content-ը իրանից ներկայացնում է ձեր կայքի ընդհանուր բովանդակությունը, հա, տեքստը, որը որ դուք առհասարակ կա ձեր կայքի մեջ, դա կլինի ցանկացած էջի վրայի գտնվող բովանդակությունը եւ տեքստը։ Շատ կարևոր է content-ը, լավ content ունենալ SEO-ի համար, քանի որ որոնման համակարգի բոտերը, ոնց որ Մանեն արդեն ներկայացրեց, երբ որ իրենք մտնում են ձեր կայքը եւ ուսումնասիրում են, նրանք որոնելու ընթացքում կարող են կարդալ այդ բովանդակությունը, նրանք կարող են տեսնել այն ամբողջովին եւ գնահատում են այն համեմատելով որոնման տերմիններին։ Այսինքն, եթե ձեր content-ը լավն է, պարունակում է ճիշտ keyword-եր, բանալի բառեր, հա, եւ առհասարակ ինքը թարմ է եւ խնդրի լուծում է առաջարկում user-ին, հա, ապա որոնման համակարգը կառաջարկի ձեր կայքը top 10-ում, հա, ինչի՞ չէ top առաջի տեղում, ոնց որ օրինակ մեր կայքերի դեպքում կարող է լինել։ Մի ուրիշ օրինակ կարող եմ բերել լրատվական կայքի, հա, հետ կապված։ Եթե դուք ուզենաք գրեք հոդված, օրինակի համար կորոնավիրուսի հետ կապված, հա, արդիական օրինակ բերեմ։ Ու եթե դուք կարողանաք ձեր content-ը գրեք լավ, եթե այն լինի թարմ, այն պարունակի ճիշտ keyword-եր, ոնց որ նշեցի, եւ այն լինի հետաքրքիր բոլոր այն մարդկանց համար, ովքեր որ կարդում են, ապա հետեւաբար Google-ը այն ավելի շատ մեծ հավանականություն կա, որ Google-ը այն կառաջարկի ու կտեղադրի իրեն բարձր դիրքերում, հա, գարանտիա չկա, այսպես ասած, որ դուք լավ content գրելով միանգամից կհայտնվեք առաջի հորիզոնականներում, սակայն լավ content ունենալով դուք կապահովեք ու վստահ կլինեք, որ դուք շատ ավելի հեշտությամբ եւ շատ ավելի արագ կարող եք ձեր կայքը աճեցնել։ Բանը մեկ օրինակ բերեմ Անդրանիկ ջան, այդ կորոնավիրուսի հետ կապված իր պատմական թոփին է հասել առհասարակ բանալի բառերի վոլյումները, որտեղ երբ որ 2019 թվականին դեռ նոր
կորոնավիրուսը մուտք էր գործում առհասարակ մարդկության մեջ, ինքը վոլյում չուներ, այսինքն մարդիկ դրա մասին հենց շատ լավ օրինակ է, էլի ցույց տալու համար, թե ոնց են աշխատում keyword-երը, բանալի բառերը։ Մարդիկ ընդհանրապես չէին խոսում վիրուսի մասին ու չգիտեին դա իրանից ինչ է ներկայացնում, բայց երբ որ կորոնավիրուս կամ COVID-19 ոնց որ նշում են, COVID եւ 19 իր թվականը, երբ որ ի հայտ եկավ վոլյումը, այսինքն ծավալը որոնման, մարդիկ որ որոնում էին, չգիտեմ, կորոնավիրուս Google-ով ուզում էին հասկանային ինչ է իրանից ներկայացնում, միանգամից պատմական աճ գրանցեց ու հիմա երբ որ մենք նայում ենք վոլյումներին կորոնավիրուսի, որոնման ծավալը շատ ահռելի մեծ է։ Այսինքն մարդիկ անընդհատ այդ են Google-ով նայում, իրենց այդ է հետաքրքրում, թե ինչ նորություններ կա։ Այսինքն կստացվի, որ առաջ մարդիկ կարիք չունեին առհասարակ կորոնավիրուսից խոսալու, իրանք կարիք չունեին այդ COVID-19-ի, բանալի բառը օգտագործելու, բայց եթե վոլյումները աճեց, հետևաբար բոլորին հետաքրքրեց ու բոլորը սկսում են հիմա բոլոր լրատվական միջոցները ամեն մեկը իր լեզվով օգտագործում է այդ բանալի բառը իր կոնտենտի մեջ, ինչի որ Google-ը ու ցանկացած ուրիշ որոնման համակարգ հասկանա, որ այս կոնտենտը ես կարող եմ առաջարկել user-ներին, ինչի, որովհետև ինքը կարող է լինի լավը եւ իր մեջ բարենակում է, հենց այդ COVID-19 keyword-ը։ Ու մի բան էլ ասեմ, եթե առհասարակ ձեր կոնտենտը հետաքրքիր լինի, մարդկանց իրենք հետևաբար կվերադառնան հետ ձեր կայք, դառնալով ձեր հաճախորդը։ Ու իրականում դա էլ Google-ի համար մի նշան կլինի, որ ինքը պահի ձեր կայքը բարձր դիրքերում։ Իր շատ կարևոր ու շատ ճիշտ նշան կլինի։ Բացի դա էլ Անդրանիկ ջան, հավելենք, որ SEO-ն չի օգնում, ոչ մենակ օգնում է նրան, որ օրգանիկ տրաֆիկ կա ձեր վեբսայթին, ամեն դեպքում մարքեթինգի գլխավոր եւ դերևս 18-րդ դարից սկսած մինչեւ մեր օրերը հիմնական միտքը մնում է նրանով, որ մարդիկ ուզում են վաճառք ունենան ու նույնիսկ SEO-ն օրգանիկ վաճառք ապահովում, այսինքն դու երբ որ եկեք հասկանանք, որ ընդհանրապես news վեբկայքերի մասին չի խոսքը, նորությունների մասին չի, մենք եթե ունենք e-commerce վեբկայքեր եւ վաճառում ենք ինչ-որ պրոդուկտներ, ապրանքներ, որոնք որ ուզում ենք վաճառքը շատանա, մենք նույնիսկ կարող ենք SEO-ի միջոցով բավականին շատացնել վաճառքի աճը։ So հիմնական նպատակներից մեկն է, որ SEO-ի միջոցով ապրանքները մեծ վաճառք են ունենում։ Հարցեր կան, իդեպ, կոնտենտի հետ կապված կամ բանալի բառերի հետ կապված մինչև նորից անցնենք առաջ։ Մի հարց կարելի է։ Իհարկե։ Ինչպես ավելի ճիշտ, քանի keyword-ի վրա կենտրոնանալ կոնկրետ page-ի լավ ranking ապահովելու համար, ու եթե ունենք մի քանի բաժին կայքում, այսինքն եւ բլոգային մաս եւ ընդհանուր կայքի մասին, ամեն մի page-ի համար առանձին keyword թիրախավորենք, թե ինչ որ general մի բան վերցնենք ընդհանուր կայքի համար։ Մերսի շատ։ Շնորհակալություն հարցի համար։ Առհասարակ տեսեք, keyword-երի քանակը չի կարող սահմանափակվել կախված շուկայից, կախված երկրից, թե որ երկիրն եք դուք ուզում թիրախավորել, keyword-երի քանակը կախված է շուկայից եւ երկրից, այսինքն երբ որ դուք վերցնում եք մեկ ընդհանուր, եկեք այստեղ մեր mobile signal booster-ները վերցնենք եւ վերցնենք United Kingdom-ի շուկան, Անգլիայի շուկան վերցնենք, երբ որ մենք որոնում էինք keyword-երը, ուզում էինք հասկանալ, թե առհասարակ ինչ քանակի keyword-եր մենք կարող ենք rank անել, կարող ենք Google-ով մեր edge-ը բարձրացնել այդ keyword-երի շնորհիվ, մենք հասկացանք, որ շուկան ահռելի մեծ է, այսինքն չենք կարող 2-3 keyword վերցնել ու հասկանալ, որ մենք դրանցով top level-ում ենք լինելու։ Հա, էլի կարող ենք 2-3 keyword-ով լինել, բայց եթե շուկան մեծ է ու մենք ունենք բավականին մեծ տեսականի keyword-երի, մենք կարող ենք բոլոր keyword-երը, որոնք որ մեր, ինչպես նշեցի, մրցակիցներն են օգտագործում, որոնք որ Google-ը բավականին որոնման ծավալով մեծ է ներկայացնում մեզ, այդ keyword-երը պարտադիր պետք է մենք էլ օգտագործենք ու փորձենք մենք էլ որոշակի օրեն rank լինել դրանցով։ Խոսքս իհարկե չի վերաբերում այն դեպքերին, երբ որ մեր վեբկայքը նոր է ու մենք ուզում ենք միանգամից, չգիտեմ, շատ մեծ ծավալի որոնման ծավալի ինչ-որ բան վերցնել ու դրանով սկսել rank լինել։ Այդպես չենք կարող անել։ Մենք պետք է սկսենք մի փոքր քիչ վոլյում ունեցողներից, դրանից հետո արդեն շատացնենք, մի փոքր ավելի շատ դարձնենք ու ինքնստինքյան ինչքան մեր վեբկայքը աճի, այդքան մեր keyword-երի վոլյումները կբարձրանան ու մենք ավելի բարձր հեռավ կսկսենք rank լինել։ Հարցի երկրորդ ճյուղը, ինչ վերաբերում է page-երին
թե page-երին առհասարակ պետք են առանձին keyword-եր ընտրել, թե չէ, դա էլ կասեմ, որ կախված նրանից, թե ձեր page-երը լինելու են կատեգորիաներ, թե չէ։ Եթե դուք առանձնացնում եք տարբեր կատեգորիաներ, ձեզ օրինակի վրա ցույց կտանք հիմա մի վայրկյան։ Եկեք մտնենք մեր վեբ կայքերից ինչ-որ մեկը, մենք մեր վեբ կայքերն ենք ցույց տալի ձեզ անընդհատ, որովհետև մենք իրենց վրա ենք աշխատում եւ ավելի հեշտ կլինի կողմնորոշվելը։ Տեսեք, սա ընդհանուր մեր home page-ն է, որի համար մենք ընտրել ենք keyword-եր general, թե ինչ առհասարակ այս շուկայում ինչ keyword-եր են rank լինում Google-ի կողմից, մարդիկ ինչ են շատ փնտրում։ Մենք այս վերևի հատվածում ունենք կատեգորիաներ։ Այստեղ կտեսնեք boat, home, office, hotel, car։ Եկեք կամայական ինչ-որ մի բանի home-ի վրա գնանք։ Տեսեք, մեր home page-ը մեզ համար առանձին page-ը հանդիսանում, այսինքն մեր կատեգորիա page-ը։ Մենք չենք կարող, օրինակ, մեր home page-ի general keyword-երով, որոնք մենք ընտրել ենք home page-ի համար, չենք կարող այստեղ էլ rank անել։ Այսինքն մենք այս home page-ի համար հատուկ պետքա բանալի բառեր ընտրենք։ Այսինքն մենք նայում ենք մեր շուկայում, թե ինչ բառեր կան, որ օգտագործվում են home page-ի համար, եւ նայում ենք, թե մեր մրցակիցներն առհասարակ ունեն այս կատեգորիան իրանց մոտ ու իրանք ինչ keyword-երով են rank լինում։ Դրանից հետո ստեղծվում է արդեն page-երի keyword-եր հասկացողությունը։ So հա, կարևոր է շատ, որ մեր յուրաքանչյուր page rank-վի առանձին keyword-ով, այսինքն բոլոր keyword-երը պետք է unique լինեն, տարբերվեն, որպեսզի նույն keyword-երով երկու տարբեր edge-եր մենք rank չանենք։ Իսկ ինչ վերաբերում է բլոգին, բլոգներ եմ հիշում, որ հարցրեցիք։ Բլոգի համար առհասարակ մենք մի հատ ուրիշ keyword research ենք անում, ուրիշ մի հատ բանալի բառերի որոնում ենք կատարում, որովհետև երբ մենք ցանկանում ենք մեր վեբ կայքը թիրախավորել բանալի բառերով, մենք ավելի կարճ բանալի բառեր ենք ընտրում, ավելի թիրախային, ավելի կոնկրետ, թե մարդիկ դուք էլ ինքներդ էլ համոզված կլինեմ ինքներդ էլ եք փորձել, երբ որ ինչ-որ բան ենք մենք գրում Google-ում, մենք փորձում ենք կարճ գրել մենք այդ ամեն ինչը, հնարավորինս կարճ, որ մեզ շատ երկար նախադասություններ հարկավոր չի, բայց դեպքեր են լինում, երբ որ մենք չենք կարող կարճ նախադասություններով ինչ-որ բան գտնել։ Այդ դեպքերից է մեր blog section-ը վեբ կայքի, այսինքն այն հատվածը, որտեղ մեր article-ներն ենք պահպանում եւ որտեղ որ ինֆորմացիա ենք տալիս, թե ինչ է դա, ինչի համար է օգտագործվում։ Այդ դեպքում մենք արդեն ընտրում ենք երկար keyword-եր, որը կարող լինի, օրինակ, չգիտեմ, what is a Wi-Fi booster, why we need to use Wi-Fi booster։ Դրանք բոլորը long tail keyword-եր են կոչվում, այսինքն մեծ keyword-եր, ծավալով մեծ keyword-եր, որոնք որ կօգտագործենք բլոգի համար։ Այսինքն թե վեբ կայքի համար, թե page-երի համար եւ թե բլոգի համար տեղի է ունենում keyword research տարբեր մակարդակներում։ Հուսամ ձեր հարցին պատասխանեցի։ Շատ